Պարոն Եգիցյան, ձեզ համար հասկանալի է, թե այսօր Սյունիքում ինչ է կատարվում, այդ իրադարձությունները դուք ինչպես եք մեկնաբանում, և խնդրում եմ ասեք, նոյեմբերի 10-ի այդ եռակողմ համաձայնագրում, դուք հայաննպաստ որևէ կետ առանձնացրել եք ձեզ համար, և առհասարակ, արդյոք այնտեղ ամեն ինչ այդ համաձայնագրում ձեզ համար հասկանալի է? Ես ասում եմ, ես մի քանի անգամ հենց առաջի օրվանից ասացի, ես այդտեղ հայաննպաստ չեմ, ես երբ որ մենք համար Եվ որևէ մեկը թող չփնտրի այնտեղ հայնպաստը։ Հայնպաստի մասին խոսում է Ռուսաստանը, որը համարում է, որ դա միակ ձևներ փրկելու մի քանի հազար կյանքեր։ Ես կարող եմ համաձայնվել, կարող եմ վերապահում ունենալ, սրա մասին չի խոսքը։ Մենք եթե հասկանանք, որ այս հայտարարությունը եղել է Թուրքիայի ագրեսիայի, Ադրբեջանի բոլոր ռեզոլյուցիաների եւ միջազգային իրավունքի խախտումով իրականացրած ռազմական ագրեսիայի հետևանք պարտադրված, ապա ի՞նչ բարենպաստ է, դա բանակցություն չի եղել, որ բանակցությունի ժամանակ մենք ասենք մի կողմը բանակցել է, ոչ, այդպես չի եղել, դա եղել է ռազմական բանով, հա, առավելություններով պարտադրված հայտարարություն։ Եվ այդպես չէ, որ մենք պետք է ասենք հիմա, այդ մեկը ընդունել է, թե չի ընդունել։ Դա պարտադրված է եղել։ Եվ մենք հիմա պետք է բարձրաձայնենք, ասենք, որ դա պարտադրված է, անարդար է, և այն կետերը, որոնք համարում ենք անարդար, ոչ արդար, պետք է բարձրացնենք։ Այստեղ մեզ ասում են, պետք է զգուշ լինենք, ընդ որում այդ տարբեր տեղերից է գալիս այդ մեսեջը, որ պետք է զգուշ լինենք, որ հանկարծ այս անվտանգության զգայուն համակարգը չէ փլուզվի եւ նոր պատերազմ կամ այն Արցախում ապրող մարդկանց անվտանգությունը չհապանվի։ Այո, պետք է զգուշ լինենք, բայց չհամարենք, որ այս հայտարարությունը Արցախի հարցի լուծման բանաձևն է։ Ոչ։ Նայեք, այսօր Մինսկի խումբը փորձում է նորից բարձրացնել Մինսկի խմբի գործընթացի հարցը, ընդ որում հիշում եք, որ այդ հարցը նաև ես եմ տվել հատուկ վարչապետին, որ նորից հնչեցվի Հայաստանի կարծիքը, արդյոք Հայաստանը հրաժարվել է Մինսկի խմբի շրջանակներից, ոչ, մենք չենք հրաժարվել, ինչի մասին, որ վարչապետը հստակ պատասխանել է։ Մինչև հիմա Ալիևը չնայած ձեռը առնում, գիտեք, այս համանախագահներին ինչպես են վերաբերել, և այնտեղ ինձ թվում է, որ բոլոր դիվանագիտական և էթիկայի խախտումով է Ադրբեջանի նախագահ ընդունել Մինսկի խմբի համանախագահներին և Ռուսաստանի ներկայացին, բայց դա չի նշանակում, որ Ադրբեջանը հայտարարել է, որ ինքը հրաժարվում է Մինսկի խմբի շրջանակներից։ Չի հրաժարվել, ուրեմն պետք է չհամարենք, որ այս հայտարարությունը Մինսկի խմբի շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումն է, և պետք է այդ ուղղությամբ աշխատենք։ Ի վերջո, ոչ մի բան չի փոխվել, այսինքն փոխվել է այն իմաստով, որ Ադրբեջանը խախտելով բոլոր բանաձևերը ռազմական ձևով փորձել լուծել հարցը, բայց դա չի նշանակում, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը դուրս է եկել շրջանակներից։ Իսկ Սյունիքի մարզում տեղ ունեցողը ես չգիտեմ, կոնկրետ ասեք, օրինակ մենք թողնում ենք մեր բոլոր շահեկան դիրքերը թշնամուսա, ինչպես դուք կմեկնաբանեք։ Ես չեմ կարող այս ձևով մեկնաբանել։ Գիտեք, ես գիտեմ, Սյունիքով հիմա զբաղվում են, և ինչքանով են զբաղվում հիմա, դուք կարծում եք, որ հիմա հարցազրույցով պետք է ասենք այս մեկը այստեղ, այս մեկը, չէ, ես չեմ կարծում, որ ես որպես պատգամավոր հիմա պետք է այստեղ ասեմ այդ հարցը։ Այսինքն գործընթացներ են տեղի ունենում։ Չգիտեմ, այո, գիտեմ, որ չէ, գործադիրը ինչ-որ գործընթաց է իրականացնում այնտեղ, կապված անվտանգության հետ, կապված ինչ-որ սահմանի հետ կապված, որը որ չեմ կարծում, որ պատգամավորները պետք է գոնե մենք մասնակից չենք, այդպես ասեմ։ Մենք ունենք այն շրջանից պատգամավորներ, որ գնում են և ժողովրդի կողքն են կանում, դա ուրիշ հարց է, բայց այդքան։